ձուկ, բանջարեղեն, մրգեր, տավարի միս, խոզի միս, պանրի տեսակներ, մսամթերք, կաթնեղեն եւ այլն։ Սրանք սննդամթերքի այն տեսակներն են, որոնք 2014 թվականի օգոստոսի 7-ից Ռուսաստանը արգելել է ներմուծել Եվրամիությունից, ԱՄՆ-ից, Ավստրալիայից, Կանադայից եւ Նորվեգիայից։ Որքանով են հայկական արտադրողները պատրաստ լրացնելու ռուսական շուկայում բացվող նիշան։ Հայաստանից Ռուսաստան պտուղ բանջարեղեն արտահանող ամնախոշոր Սպայկա ընկերությունը, օրինակ, մեծ հնարավորություն է տեսնում ռուսական շուկայում ընդլայնվելու համար։ Ընկերության Արարատ Ֆուդ գործարանի տնօրեն Համլետ Հադևոսյանն ասում է, որ ռուսական պատժամիջոցների հետևանքով իրենք կարող են իապես մեծացնել արտահանման ծավալները։ Մենք աշխատում ենք բոլոր մեծ սուպերմարկետների հետ Ռուսաստանի Դաշնության, նրանց հետ արդեն իսկ հիմա պայմանորություն են գնում, որ մեծ քանակությունով գյուղմթերք արտահանենք, բայց այդ ամբողջը նաև կախված է լինելու գնային քաղաքականությունից, այսինքն նույն ֆերմերները ինչ գնային քաղաքականություն կունենան։ Թադևոսյանն ասում է, որ պետք է նկատի ունենալ, որ ռուսական շուկա գյուղմթերք արտահանելու ցանկություն եւ հնարավորություն ունի ոչ միայն Հայաստանը, այլև Թուրքիան, Վրաստանը եւ այլ երկրներ։ Գյուղատնտեսության փոխնախարար Գառնիկ Պետրոսյանը եւս նշում է, որ հայ արտադրողների համար առավել բարենպաստ միջավայր է ստեղծվել գյուղմթերքի ծավալները Ռուսաստան մեծացնելու համար։ Նա սակայն խոստովանում է, որ այս կարճ ժամանակահատվածում մեծածավալ արտադրանք ապահովելն այդքան էլ հեշտ չէ։ Հիմա մենք հիմնականում այն, ուրեմն, արտադրանքն ենք արտահանում, որը ինչ որտեղ արդեն ավելցուկ է մեր շուկայում եւ չի կարող ներքին շուկայում սպառվել, նաեւ հատկապես սինթետիկ թաղանթների տակ մեծ ծավալով աշխատանքներ են տարվում աշնան ժամանակահատվածի համար, հատկապես լոլիկի, վարունգի եւ այլ բանջարեղենի արտադրություն կազմակերպելու համար, հույս ունենալով, որ շուկայում առանձնապես լարվածություն չի լինի եւ հնարավորություն կլինի այդ ապրանքատեսակները արտահանել։ Ինչ վերաբերում է արտահանմանը կառավարության աջակցությանը, փոխնախարարի խոսքով այդ նպատակով տեղի է ունեցել շահագրգիռ կողմերի մասնակցությամբ հանդիպում, որի արդյունքում ստեղծվել է աշխատանքային խումբ։ Խոշոր մեր ընկերությունները վաղուց արդեն որոշակի կապերի փոխհարաբերությունների մեջ են իրենց գործընկերների հետ եւ նրանք կարծես թե առանձնապես խնդիրներ չունեն։ Հիմա այս իրավիճակում ավելի դժվար է փոքր եւ միջին այդ ընկերությունների խնդիրը, որոնք փոքրացավալ արտադրություն են արտադրում։ Այստեղ նպատակն է աջակցել այդ փոքր միջին ձեռնարկություններին փոքր խմբականակները հավաքագրել եւ ավելի լուրջ քանակություններ ստեղծել եւ ավելի հեշտությամբ արտահանել այս ապրանքները։ Փոխնախարարն ասում է, որ բացառությամբ հացահատիկի մնացած բոլոր մթերքների արտահանման մեծ հնարավորություն կա, այդ թվում խաղողի, կարտոֆիլի, լոլիկի, դեղցի։ Նա կարևորում է կարտոֆիլի արտահանումը։ 2014 թվականի ընթացքում արդեն 20,000 տոննա կարտոֆիլ է արտահանվել, հիմնականում Ռուսաստան, 2013 թվականին այդ թիվը 7,000 էր։ Այստեղ ինչումն է, այսպես, խնդիրը, որ մեր ապրանքատեսակները եւ վերամշակված եւ թարմ պտուղ բանջարեղենները բավականին ճանաչում ունեն ռուսական շուկայում եւ շատ մեծ պահանջարկ ունեն եւ շատ հաճախ մեր բրենդը օգտագործում են մեր հարևան երկրները եւ իրենց ապրանքատեսակները մատուցում են որպես հայկական։ Բայց որ մենք շատ լուրջ առավելություններ ունենք եւ պետք է ուղղակի շատ խելացի նպատակային կարողանանք այս հնարավորությունները ճիշտ օգտագործել։ Համարը ֆրուտ ընկերության արտադրատեսակներին նույնպես կարելի է հանդիպել ռուսական շուկայում։ Ընկերության տնօրեն Բորիս Հովանեսյանն ասում է, որ պատժամիջոցներից ընկերությունը դեռևս որևէ օգուտ չի ստացել, սակայն հույս ունի, որ շուտով կտեսնի։ Նա մասնակցել է վարչապետի եւ գյուղնախարարի հրավիրած քննարկումներին, ասում է, որ ընկերությունը պատրաստ է արտահանվող ապրանքատեսակների ծավալները ավելացնել։ Այս տարի մեր մոնան բանջարեղենի պահածոների արտադրությունը կրկնակի ավելացրել ենք եւ հույս ունենք այդ ձմռան ամիսներին բարեհաջող կվաճառենք։ Ռուսաստանում գործընկեր ունեմ, որը մեր ամբողջ ծավալը Ռուսաստանում միայն ինքն է վաճառում, ոչ մի պայման չի փոխվել, նորմալ մենք շարունակում ենք աշխատել, տարբերությունը նա կլինի, որ ասենք թե մեր նախատեսված ծավալներից միգուցե ավել վաճառենք։
Boris Avanisyan-ն ասում է, որ անկախ պատժամիջոցներից էլ ընկերության արտահանման ծավալները ավելանում են։ 2014 թվականի առաջին կիսամյակում մոտ 80% աճ է տրվել արտահանման։ Խոսելով պետական մակարդակով աջակցության մասին, Հովանիսյանը ասում է. Մենք զգացինք այդ աջակցությունը, բարի կամքը, որ մեզ կաջակցեն ամեն ինչով, ամեն դեպքում մենք պետք է մեր հույսը մեր վրա դնենք։ Ինչպես արտադրողները, այնպես էլ գյուղատնտեսության նախարարությունում ասում են, որ Հայաստանից Ռուսաստան արտահանման ծավալները մեծացնելու համար այս հնարավորությունները կարճաժամկետ են, առավել մեծ հնարավորություն կստեղծվի մաքսային միության անդամ դառնալուց հետո։